է։ Վախում ես զենքից։ Չէ։ Հա։ Չէ։ Չէ, չէ, նորմալ ամեն ինչը։ Ես կկանգնեմ։ Ուրեմն հրաման եմ տալիս դեպի նշանակված դիրքերը առաջ։ Իրանք արդեն ընդ չեն լինելու։ Ամեն մեկը գնում եք մի հատ ինստրուկտորի մոտ կայնում եք։ Իրանք ձեզ կսովորացնեն ինչ ձև նշան բռնել, ինչ ձև կրակել։ Պարզ է։ Զենքով աջ, ձախ չեք անում։ Հետև չեք նայում, միայն նայում եք կրակադաշտին, ուրիշ ոչ մի տեղ։ Կրակում եք բայվոյ պատրոնները, պարզ է։ Զենքի հետ չեք խաղում, մագազինների հետ չեք խաղում։ Հասկացա՞ք։ Կթափենք։ Պատրաստ են։ Կրակ։ Սարգսյան Հարություն, Մեծամորի թիվ 2 միջնակարգ դպրոց։ Դպրոց, սովորում եմ 9 Բ դասարանում։ Առաջ անգամ էի կրակում, բայց դե քիչ-քիչ կսովորեմ։ Քո կարծիքով հայ զինվորը ինչպիսին պետք է լինի։ Խիզախ։ Աստիճանաբար երեխեքի մոտ արդեն այդ զենքից վախը վերանում է եւ այս տարվա ընթացքում կոնկրետ այսքան կրակած երեխեքի մոտ չեմ տեսել որևիցե մեկը, որ վախենա, եթե անցյալ տարի կար մեկը, որ վախենում էր զենքը մի ժամ սովորեցրեցինք, այս տարի չէ։ Չկա ու աստիճանաբար այդ երեխեքի մոտ սերը դեպի հայրենիք, ռազմանեսրական դաստիարակությունը կամաց-կամաց ավելի է բարելավում, ավելի բարձր հիմք է վերադրվում եւ երեխեքի մոտ շատ մեծ է եւ կրակելու եւ ռազմագիտության դասերին մասնակցելու։ Եթե նայում եք, արդեն աղջիկներն էլ են մեծ սիրո պատրաստակամություն հայտնում, գան կրակելու, գալիս կրակում են։ Խոսքով աստիճանաբար մեր մոտ ռազմայնասիրական դրվածքը բարելավում է, աստիճանաբար ռազմագիտության առարկայի նկատմամբ հետաքրքրությունը մեծանում է եւ երեխաների մոտ սեր դեպի հայրենիք, դեպի զինվորական գործ կամաց-կամաց ավելանում է։ Սա նպատակ է, որ առաջի արգելքը հաղթահարեն, առաջի դժվարությունը հաղթահարեն զենքի հետ վարվելու եւ մարտական փամփուշտներ կրակելու համար։ Դեպի առաջընթաց փոփոխություններ եւ պետք է։ Իսկ զենքի տիրապետելը ինչպես է գնահատում, կարողանում են տիրապետել։ Այո, արտակարգ, արտակարգ։ Զենքը տիրապետում են, լավ չեն վախենում զենքից, հրաձգության ժամանակ իրանք աչքերը չեն թարթում, նայում են դեպի թիրախին, որ կարողանան խոցել թիրախը։ Ինչ զենքից են օգտվում, ինչ զենք են այսօր կրակում։ Այսօր կրակում են AKM կոչվող Կալաշնիկով զենքից, որի տրամաչափը 7.62 է։ Անցյալ տարի մենք կրակել ենք 5.45-ից, այս տարի մենք կրակում ենք AKM-ից, որ երեխաները զենքի տարբերությունը իմանան։ Այսինքն սա ավելի բարձր է։ Սա ավելի բարձր է։ Յուրաքանչյուր աշակերտ քանի փամփուշտ է կրակում։ Յուրաքանչյուր աշակերտ մենք պայմանավորել ենք զինղեկների հետ, մասպետարանի հետ, պետք է կրակեն 3, բայց կրակում են 6, ավելի որ լավ տիրապետեն զենքին։ Քայլով առաջ, քայլով մարդ։ Քիչ անսովոր է, որովհետև աղջիկները ուժը այդքան չի պատվի, որ նորմալ զենք բռնեն, բայց լավ է։ Ձախից մեկական, աջը գնաց մեկական։ Գտից առաջ չընկնենք։ Գտից առաջ չընկնենք։ Գնա, Այդի վրա զգուշ լինենք։ 1, 2, 3, 4, 1։ 1, 2, 3, 4, 1։ 1, 2, 3, 4, 1։ Ուրեմն այս տարվա երեխաները մեր 5-րդ դպրոցի պատանի երկրապահ վաշտի տղաներն էին, անդամներն էին, որոնք մասնակցել էին, պետք է մասնակցեն հանրապետական օլիմպիադային։ Նախապատրաստական աշխատանքը իրանց մոտ եւ տեսականորեն, եւ գործնականորեն կատարված էր որոշակի չափով, իսկ այստեղ արդեն ամրապնդեց իրենց գիտելիքները եւ հրաձգարանում թույլտվություն ստացանք հրաձգայությունից օգտվելու եւ մենք սարքավորումներից այսօր կարողացանք կրակ վարել, երեխաները տեսան թիրախը ինչպես կարելի է գտնել եւ ոչնչացնել։ Եղան սպորտ հրապարակում, սպորտ հրապարակը իրենց համար մի հայտնություն էր, որը միշտ ձգտում են ու երանությանն են նայում այդ սպորտ հրապարակներին, որովհետև դպրոցները այդ հնարավորությունները չունեն։ Իսկ տեխնիկայի հետ ծանոթացումը իրենք միայն տեսականորեն ծանոթանում են, ասենք, տանկ 80 կամ T90, միայն նրանց խոցելի տեղերը, միայն նրանց կառուցվածքը, իսկ հիմա արդեն տեսան, զգացին ու հիշելով իրենց գիտելիքները, ասում են, տեսեք, ընկեր Դավթյան, էսի ստեղ ա, տեսեք, ընկեր Դավթյան, էսի, արդեն իրենք կողմնորոշվեցին, կենտրոնացան, երեխաների մեջ մեծ ոգևորություն է։ Սա պետք է կատարվի շատ հաճախակի։ Տիկին Դալակյան, ինչպես նշեցիք, պատանի երկրապահներ, ինչ հեռանկարներ ունեք այս խմբի հետ։ Ուրեմն խումբը սկսվել է սեպտեմբերի 1-ին, 9 աշակերտով ենք ջոկ որպես հավաքագրել։ Աշխատանքները տեսնելով ջոկը ընդարձակվեց, դարձավ վաշտ։ Մենք աշխատանքներով հասանք մինչև մարտի 5-ը, Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը, վաշտը ամբողջովին ընդունեց երթում, որից հետո մենք հաճախակի լինում ենք եւ Եռաբլուրում, եւ Ծիծեռնակաբերդ են գնացել, երեխաներին տարել ենք ծաղիկներ դնելու, հիշատակը հավերժացնելու համար։ Իրենք դաստիարակվում են ռազմահայրենասիրական ոգով։ Եւ այն գիտելիքները, որոնք ձեռք են բերում դպրոցում, դա ավելի ընդարձակ է դառնում, ավելի հմտանում են, ավելի խորանում են նրանց գիտելիքները։ Իրենք 1, 5, 9-ից 7 երեխայից այժմ դառել են մոտ 35-40 աշակերտ, որ վաշտ է դարձել։